Բարև հայեր ջան, շարունակում ենք խաղալ FC Mobile։ Փոքրիկ դադարից հետո բանը նրանում էր, որ այնքան շատ էի խաղացել FC Mobile-ը, որ արդեն հոգնել էի ու որոշեցի փոքրիկ դադարից հետո վերադառնամ FC Mobile։ Ու ուզում եմ ասեմ, մի հատ խնդրում եմ, ստե նայեք ում ունեմ։ Պորտուգալիացի լեգենդներից մեկը՝ Լուիս Ֆիգո։ Ու հիմա կասեք որտեղից։ Էդ տենց բան ա ձեզ տալիս, այն որ սենց daily reward էր, այսինքն ձեզ տենց բան ա, օր, տենց daily, այսինքն օրական բաներից, այն որ նվեր եք ստանում ամեն մի օրը մեկ։ Հեսա նկատի ունեմ։ Հեսա, լոգինը չէ, բայց այն մյուսը։ Ու իմիջիայլոց ուզում եմ ասեմ, ռեյտինգս բարձրացել ա 116, ու եկեք մտնենք Լուիս Ֆիգոյի ու ուզում եմ ասեմ, որ մենք ունենք նորեկներ, ու այո, մեր լավագույն պաշտպան Մալդինին հրաժեշտ ենք տալիս արդեն։ Ինքը արդեն ամիսներով խաղաց, շատ լավ արդյունք ցույց տվեց։ Նույնն էլ Գյունտերը։ Ճիշտ ա, պաշտպանները մի քիչ ծուռոտ են տշում, պրոստը բան ա։ Մի քիչ լավ են խաղում։ Ինչպես գիտեք, որ երեկ այն օրը PSG-ն հաղթեց Բավարիային 5-4 հաշվով։ Հայեր ջան, ու ցավոք սրտի Ռեալը կորցրեց իր ևս 16-րդ գավաթը, ևս 16-րդ ասելով, որտեվ անցած տարի էլ կորցրեց 16-րդը, այս անգամ էլ կորցրեց 16-րդը։ Նույնն էլ Հենրիխ Մխիթարյանը, որով մենք Մխիթարյանով PSG-ին վրեժ էինք լուծել։ Էն որ Մխիթարյանը երկու Չեմպիոնների լիգան կորցրեց, տենց էլ Ռեալը այս երկու տարվա ընթացքում կորցրեց երկու Չեմպիոնների լիգան։ Հիմա տեսնենք։ Պասը, վազքը 153 ա գնահատականը, հարվածները 138, պասերը 164, դրիբլինգը 155, 154, 76 է պաշտպանություն, ֆիզիկականը 108։ Հիմա տեսնենք շուտինգը, ֆինիշինգը 133, long shot-ից շատ լավ ա, power shot-ը 132, positioning-ը, այսինքն այդ դիրքից լավ խաղալը տենց երևի։ Ու ինքը սենց ստամինա ասելով վազելուց ա լավ, ու ինքը աջ լիկա, աջ լիկա ոտով։ Դե հայեր ջան, ուզում եմ ասեմ մի հատ, այսքան էլ խոսեցինք մեր FC Mobile մեջ, որտեղ շատ է կարոտել FC Mobile-ը, դրա համար որոշեցի շարունակեմ։ 120, օ, 120 են ավելացրել, շատ լավ է, բոմբա ուղղակի։ Էս ինչ բերվի փազլ ա։ Օ, մի հատ ֆրցնենք։ Ջոգում եք մեկ էլ 120 ընկնի։ Ու 300 յախք, ինչի համար ասենք։ Լավ է, հայեր ջան, անցնենք Dive Rivals։ Օ, հետևը նայեք ոնց են սարքել։ Ի, Լուիս Ֆիգոն խի ա երկրորդ համարը, եկեք դնենք 7 մի հատ։ Եթե չունենք 7 համար։ Number։ Օ, ստե 7 համար չկա, չէ՞։ 7, 7, 7 չկա։ Չէ, Վինիսիուսն ա։ Վինիսիուսը թող 7 համարը մնա, Լուիս Ֆիգոյին տնենք 10 համարը, հիշեցի։ Ռեալ Մադրիդի կազմում։ Ի, Ինիեստայի համարը խի ա փոխվել։ Ինչի ա փոխվել։ Որ լեգենդա դրա համար։ 8 համար, այս ուրիշ բան։ Վիդիչը 15, Քանը միանշանակ 1, Բիերհովը միանշանակ իր սեփական համարը 20։ Օ, իմիջիայլոց Բիերհովի դեմքը փոխել են։ Հələ տարբերությունը նայեք Բիերհովի ու նախորդ Բիերհովին։ Հələ մի հատ տենանք գնդակ չեն ավելացրել։ Չէ, էս մի քիչ գեշոտ ավելավ այս։ Չէ, այս կապույտը ամենասիրածս ա։ Դե գիտեք, ես կապույտ գույնի, ես իմ ամենասիրած գույնը կապույտն ա։ Հələ երկրորդ շոր չունենք։ Արտագնա չէ։ ոչ տնային խաղին։ Չէ, չլինի, եթե ուզենամ, ստիպված պետք է սպիտակովը դնեմ։ Իբրայիմովիչ, չէ, Իբրայիմովիչը չկա, հայր ջան, ցավոք սրտի, թե չէ կդնեի Իբրայիմովիչի պատվին։ Չէ, City չի սազի։ Լավ, ստիպված ես դնեմ։ Որտեվ սենց բան չկա, էլի։ Ուրիշ նորմալ բան չկա, մի հատ մտնենք ստեղ rewards։ Օ, մի քիչ էլ սենց հավաքենք, 5000 ենք ստանում յուրաքանչյուր level-ին հասնելու։ Լավ, հեսա մտնեմ, խաղամ։ Հայր ջան, եկեք սենց անենք, եկեք այսօր խաղանք FC Ատակա, իմ ամենասիրելի խաղը, VS Ատական, ու նախ մյուս սերիայից էլ արդեն կշարունակենք։ Օ, նվերներ ունենք իմիջիայլոց։ Հա, ու մյուս սերիայից կսկսենք խաղալ իրական ֆուտբոլ։ Լավ։ Բա սրանից հետո ինչ ա տալի, 50 հատ, լավ։ Ու 2000 գեմ դզեց։ Դե գնացինք։ Դե ու տեսնենք արդյոք ես մոռացել եմ խաղալը, թե ոչ։ Էլի Ռեալ Մադրիդ։ Ով ա ավագը։ Էս ով ա։ Անծանոթ դեմք ա։ Լուիս Ֆիգոն ընդդեմ եսիմում։ Հա, իրա շանսը քիչ ա։ Կկրենք 100%։ Հայր ջան, հա, ես ուզում եմ ասեմ, մի քիչ գրիպոտ էի էս մի քանի օրը, չուզեցա էլի սենց վատ ձենով խոսամ։ Հիմա ինչպես տեսնում եք, որ ես արդեն լավ եմ, արդեն կարողանում եմ համ հավեսով խոսամ, համ էլ կարող եմ, ճիշտ է, քթերիս մեջ մի քիչ քթերս է, բայց կարող եմ հանգիստ խոսամ։ Սալա, միանգամից գոլ։ Պրոստը միանգամից գոլ։ Քայտ, շուտվանից չէր խփել, մի հատ խփի։ Վինիսիուս, Վինիսիուս, արա, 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 ես էլ ասի։ Հա, դժվար է վրա, պաս տուր Վինի։ Սալահը տվեց, Վինիսիուսը տվեց Սալահին։ Օ, Մոհամեդ Սալահ, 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 վայ քու արա, Սալահ ջան։ Դե Սալահը ձախ ոտով է տշում։ Դե ես ձախ ոտից եմ վատ, էլի։ Ես աջից եմ սովոր, դե գիտեք, ես աջլիկ եմ։ Է, ով չգիտի, ես աջլիկ եմ։ Բիերով չտշես, պաս կտաս։ Մի հատ արա դե ում պաս տվիր, Բիերով։ Բիերովը չէ, լավ էլ խաղում ա, պրոստը պասերը պետք ա մշակի։ Սալահ հեռվից, ու լավն էր։ Բիերով, հələ շուտվանից չես խփել։ Դավայ։ Ուֆ։ Լավն էր։ Հələ ստեից։ Ջժ։ Ա, ծուռ էր։ Վինիսիուս, գոլ միանշանակ։ Քայտ։ Վինիսիուս, ոչինչ։ Բիերով, Բիերով, պաս տու, Վինիսիուս, ա, դե Վինիսիուս ջան, ֆրայր մկրատ։ Չնայած կրինք։ Պլյուս մի հատ աստղ։ Էս ինչ ա, թեքս։ Էս ինչ Պրեմիեր Լիգայի բան ա, չհասկացա։ Էս կարող ա աչքից նոր բան են ավելացրել, որ ես չգիտեմ։ Հələ մի րոպե, կապույտով, հա։ Գրիզմանն ա ավագը։ Բայց Գրիզմանը կարող ա շատ բարձր ռեյտինգով ա Գրիզմանը։ Հա, Գրիզմանն էլ ա բան, ձախլիկ ոտով։ Դե գիտեք, ես բանը Ռեալի ֆան եմ, ում համ Մեսսիին եմ սիրում, համ Ռոնալդոյին, բայց ավելի շատ Ռոնալդոյին, որովհետև Ռոնալդոն հեսա 1000 հատ գոլ ա հասնելու, պատկերացնում եք, հայր ջան, հələ ոչ մի վրատար այդքան գոլ չի խփել։ Վրատարը թույլ ա, հաստատ կրել ենք։ Վինիսիուս, Վինիսիուս, դե Վինիսիուս ջան։ Մենակ սիրուն գոլերից ես լավ։ Ինիեստա, օրա, արա դե Վինիսիուս ջան, ինչ արիր, արա։ Խանգարեցիր Ինիեստային։ Բերով գոլ։ Էս էլ ասի պահեց։ Վրատարը։ Այ պաս, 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 լավն էր, Սալա։ Բերով։ Հեռվից արված, արա պլանկա։ Ավայ։ Իմ փոխարեն ոչ մեկ չի կարող, արա դե լավ էլի, ինչ օֆսայդ։ Ձախ ոտ Բիերով։ Միակ են ձախ ոտ է, հələ ուշադիր նայենք։ Արա հա էլի ոնց որ ձախ ոտով է։ Բիերհովը։ Սալահն էլ է ձախ ոտ, բայց աջով տշեց։ Վինիսիուսը դե է ասում եմ աջով, ձախլիկ։ Վինիսիուսն է աջլիկ։ Պասը նորեկն էր մեր։ Ֆրա։ Օու! Ջոգիկ ցանցի չկպավ։ Գտ, այո։ Բերով, օրը պլանկա։ Վրատարը խառնվեց։ Այ չէ, չէ, պաս, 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 արա։ Վախ, արա։ Այս մեծ սխալ էր։ Հայ ջան, բան ա, ուղղակի որ հիմա իմ կարծիքը կհայտնեմ Ռեալ Մադրիդին։ Հայր ջան, ուզում եմ ասեմ, որ Ռեալ Մադրիդը պաշտպանությունից վատ ա։ Զիկո, իմ ամենասիրածս խաղացող են, որ մեր հիշում եք, չէ, հայր ջան, Զիկոյին, ով ա հիշում Զիկոյին, մի հատ լայքերը դրեք, ով ա հիշում Զիկոյին։ Այն որ բոմբ գոլեր էինք խփում Զիկոյով, այն ֆրիկիկները իրա դզում էր ինձ։ Օ, 117։ Հա, ինչ իմն էլ բանն ա։ Լուիս Ֆիգոն ա։ Հայր ջան, ուզում եմ ասեմ, որ իմ PlayStation-ի վրա ես բան եմ քաշել, FC 26, այսինքն մեր FIFA-ն կշարունակենք FC 26-ով, ու այս անգամ լավ բան եմ մտածել, այս անգամ Բավարիայից Մյունխենի, այո, Լուիս Ֆիգո։ Ու այս անգամ վրեժը կլուծենք Մյունխենի Բավարիայից, այն որ Բավարիան կրեց Ռեալին, քարտ եզրափակչում։ Այն որ քարտ եզրափակչում կրեց, դրա համար սենց վիդեո կանեմ, որ Ռեալով վրեժ եք լուծում Մյունխենի Բավարիային։ Բում, գոլ։ Ու հայր ջան, ասեմ ավելին, որ GTA 5-ի վիդեոները տենց մի քիչ քիչ են դուրս գալու, բայց ամենաշատը դուրս կգա FIFA-ն։ Ու մկրատ վերջապես։ Որը Բիրով գլխով։ Իհարկե, Ֆիգոյով вообще հեռվից չխփեցի։ Ուր ես Ֆիգո։ Սալահն ա։ Էս ով այս։ Ինիեստա։ Լավ, Ինիեստա, դու խփի։ Լավն էր Ինիեստա։ Արա։ Всё։ Պրո չորրորդ։ Ա, նույն բանն ա տալու։ PSG-ի դեմ ենք։ Էս ով ա։ Արա Հենրին չի էս։ Թիերի Հենրին չի։ Հեսա կնայենք։ Հիշենք, որ քյաչալ էր, աչքից Թիերի Հենրին ա, նման էր դեմքը։ Այրջան, ամել բոռացած, օ, Հենրին ա, Հազարդ։ Հայր ջան, ուզում եմ ասեմ, որ UFC 5 ունեմ, նաև UFC 5 եմ քաշել, համ FIFA 26, համ էլ UFC 5, այսինքն UFC 5-ի վիդեոներն էլ են դուրս գալու։ Գոլ, Ֆիգո։ Պաս տուր հետ։ Լուիս Ֆիգոն ա։ Բում, գոլ։ Բում։ Թիերի Հենրին գոլ խփեց։ Օր Դավայ։ Բում։ Օր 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 օր։ Ոնց պահեց օրը։ Օ, այս կանը լավ էլ կանգնում ա, իմիջիայլոց։ Պաս, Բիրով, գոլասո, պրոստը գոլ։ Հայր ջան, ուզում եմ ասեմ, որ 99 Nights-ը ես սենց կամենտարիաներում նշել եմ, շարունակենք, թե ոչ։ Եթե շարունակենք, գրեք շարունակենք, եթե չէ, ուրեմն գրեք չէ, այդ կամենտարիաների բաժնում։ Նշել եմ, ով չի տեսել։ Վինիսիուս գոլ, պրոստը գոլ։ Ու հայր ջան, բանա, ու կփորձենք էլի, ու կփորձեմ հին խաղերը, մեր հին Roblox-ի խաղերը հիշեմ, որ շարունակենք ու տենանք, թե ինչ update ա եղել այդ խաղերի մեջ։ Օրինակ, վերադարձա FC Mobile։ Ճիշտ ա, նույն թմով ա մնացել, այսինքն չեմ ջնջել ես FC Mobile-ը, որտեղ չեմ ուզում իմ ամենալավ թիմը թողեմ։ Պատրաստ ա։ Չէ լավ։ Չի, մեկ ա, տարբերություն չկա։ Ալ Իթիհադի դեմ ենք։ Էս Բենզեման ոնց որ Իթիհադում էր, չէ՞, խաղում։ Ֆրանց Բեկենբաուեր, բայց 103 ա ռեյտինգը։ Գիտեմ, գերմանացի պաշտպան, հեսա Բեկենբաուերը։ Վինիսիուս Բիրով, Բիրով գոլ։ Ինիեստա, հարված հեռվից, գոլ։ Հայ ջան, ուզում եմ ասեմ, FC Mobile-ում հեշտ ա power shot-էր, հեռվից գոլեր խփել, եթե սովորեք իհարկե։ Բայց բանում FIFA-ում դժվար ա, պետք ա վարժվեք, տանջվեք այդքան։ FSA-ական, ասեմ, ամենալավագույն բանն ա, գաղափարն, լավագույնների, ամենալավագույն խաբեց, իբր մկրատ էր խփելու, ինքն տշեց Վինիսիուսը։ Մալադեց։ Պաս տուր Բիերովին, Բիերով, այ Բիերով մի հատ գլխով էս անգամ էլի։ Հələ մի հատ էս Մոսկուերայա ինչ ա սրանով, ախ, լավներ էր, պայքարի արա, լավ է պաս տուր, հետ տուր, կայտ, կայտ, ուղիղ վրատարի վրա տշեց։ Էս ով ա վրատարը, չջոգա, բայց, ուֆ, բեսի ես իմ որերորդ պլանկան ա, Easy, easy, պրոստը Բիերհովը շատ լավ ա տշում, պրոստը մի քիչ որ, սենց մի քիչ այդքան էլ ծուռ չի էլի ինքը, պրոստը ինքը տենց, ինքը ուժեղ ա տշում։ Էս TOTS-ի обновление-ն ա եղել։ Հա, էլի սենց, իա, այս ինքն էլ Ֆիգո ունի, չլինի նույն Ֆիգոներով ենք։ Իրանց շանսերը ինչպես միշտ քիչ է։ Արա, հա էլի, նույն ֆիգոներից ենք, պրոստը իմը 120 է։ Հա, հեռվից հարված։ Ախ, արա։ Արա։ Բում։ Հա, հանգիստ կարամ խփեմ։ Արա դե լավ էլի, հետևը մարդ լիներ գոնե։ Սարա։ Արա, արա, էս ոնց հեռացրեց։ Բայց գոլ։ Արա, ոնց հեռաց, ոնց մեկալեց, արա։ Հեռվից։ Արա։ Արա, պլանկա էլի, արա։ Էս ես իմ որերորդ պլանկան ա։ Արա։ Էս ինչ սուլոց էր։ Վինիսիուս մալադեց։ Արա։ Բում։ Ու հայր ջան, սենց մի օր սենց չելենջ եմ անելու FC Mobile-ում, ասենք, ինչ անունը, հաջողության անիվը, սենց մի հատ հավելված կա Google-ում, այդ հաջողության անիվի միջոցով սենց կվեստներ եմ գրելու, ու որ կվեստի վրա կանգնեց, ես այդ զադանյան անելու եմ, բայց այդ վիդեոյի մեջ։ Իախ, Բեշիկթաշ, Ֆեներ Գալաթասարայնը։ Չեմ սիրում։ Դե գիտեք էլի, թուրքական թիմերին ես չեմ սիրում։ Իմ շանսերը էլի ինչպես միշտ լավ։ Իմ շանսերը էլի մեծ է։ Եմ ասում եմ մեծ է, շատ է։ Հայր ջան, նենց եմ զզվում էս բանից։ Էս որ ցերեկվա են խաղում էս խաղը։ Բում։ Օպ, վախ, արա։ Հա, նույն սենց առաջադրանք եմ դնելու։ Հա, հայր ջան, սենց նույն ձևի սենց առաջադրանք եմ դնելու, որ վրատարից անցնել ու գոլ խփել։ Այ տենց առաջադրանք եմ դնելու։ Ու տենց բազմա, ու տենց, ու Վինիսիուս։ Սալահ, Մոհամեդ Սալահ, Սալահ, գոլ։ Այ, էսի գոլ էր։ Դավայ, դավայ, արի, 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 արի։ Օպ, օպ։ Բայց սենց չէ էլի, սենց որ անցնելով, այն Հայր ջան, օրինակ եմ, բայց սենց, օրինակ եմ, որ ամենադժվարներից մեկը հենց այդ կանեն, որ ռատարից անցնել ու գոլ խփել, մեկ էլ այն Մարադոնայի լեգենդար գոլը, այն որ սաղին, այն որ կենտրոնից սաղին անցնում է, մանավանդ վրատարին ու գոլ է խփում։ Ու դաժե ես իմ երկրորդ թիմը ունեմ, հեսա կցույց տամ ձեզ։ Գոլ։ Արա, շուտ խփենք, քանի մեզ չի հավասարվել։ Արա, գաց շու, արա։ Արա, հե, արա, ոնց պահեց, արա, Վինիսիուսը վրա տաշեց ուղիղ։ Բերով գոլ, պրոստը գոլ։ Նույն վայրկյանին էլ իրանք էլ մենք իրար հետ խփինք։ Այ։ Հա, այ ջան, ուրեմն մտնում եմ իմ թիմը, մտնում եմ ստեղ, մտնում եմ lineups, հեսա 94 Legends, հեսա մի հատ խնդրում եմ ստենայք, էլի, հրաշալ, բան, իդեալական լեգենդների թիմ կոնկրետ, սաղ լեգենդներ են, այր ջան, Գառինչան, այն որ մի ոտը մի ոտից կարճ է, խի սրանք չենք ավելացրել։ Մոռացել եմ սրանք ավելացնեմ։ Հա, որտեղ վաղուց բանից չեմ մտել։ Ֆրենք Լեմպարդին դնենք, չէ, թող մնա։ Նույն լահմն է։ Ռիվալդոն կա։ Չէ, Կանավառոյին չեմ ուզում դնեմ։ Տենաց որ բան դնենք, Զամեն դնենք, բան չի լինի։ Ու լե Ֆրենք Լեմպարդին։ Լավ է, հələ մի հատ էս, մի հատ լավ է, Կանավառոյի մի հատ ռադ անենք ու դնենք Լեմպարդին։ Այսինքն всё, մենակ Լեմպարդը կարա փոխվի։ Հայր ջան, հեսա Մարադոնան կա, այն որ ասի, չէ, այն որ այն լեգենդար գոլ, Մարադոնան լեգենդար գոլերը, գոլը կխփեմ։ Այն որ սաղից սաղին անցնում է, դաժե վրատարին ու գոլ է անում։ Էս էլ լեգենդար Պելեն, լեգենդար։ Լավ է, հա, հիմա անցնենք։ Էս էլ բանը, թե ով է կապիտանը, թե ով է ի, Կառլոսիկին դնեք, արա, ուր ես, Կառլոսիկ։ Ա, հեսա հայ ջան, ինքը գիտեք, որ ինքը ձախ պաշտպան է, բայց ինքը ձախլիկ է։ Long free kick, արա, ճիշտ է, Մարադոնայով մի հատ նենց սիրուն գոլ է խփել, հայր ջան, իմ շորցերի մեջ կա։ Դե հայր ջան, այսօրվա համար այսքանը, լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, հասնենք այս անգամ 10 լայքի։ Ուրեմն ուշադիր, հայր ջան։ Եթե այս վիդեոյի տակ հավաքեք 5-ից ավել լայք, խոստանում եմ FC Mobile-ը շարունակում եմ։ Դե հայր ջան, այսօրվա համար այսքանը։ Դե քննարկեցինք, վայ, խի մտա Զլատան։ Ես էս Զլատանը սաղ արել ենք։ Դե հայր ջան, այսօրվա համար այսքանը։ Հա? Լայքերը դրեք, դրեք, բաժանորդագրվեք ալիքին։ Դե ես ասացի, թե ինչ վիդեոներ ա սպասվում։ Այսօրվա համար այսքանը, հաջողություն։